ինչ գեղեցիկ տաճար է, Ակամ։ Գեղեցիկ տաճար, գեղեցիկ թագուհու համար։ Հուսով եմ հիմա դու այդքան չես կարոտի, Փյունիկյան։ Այստեղ դու կարող ես երկրպագել քո աստված պահաղին, երբ ցանկանաս, և միգուցե քո նոր տունը, Իսրայելը, վերջապես հարազատ դառնա քեզ համար։ Արդյոք պահաղը երկրպագությունը ստանալու միայն ինձնից, Ակաբ։ Որովհետև ես հոգնում եմ քո ժողովրդի խոսքերի ձայմազին, որ կա միայն մեկ ճշմարիտ աստված։ Քո աստծուն երկրպագում են ողջ Իսրայելում, իմ թագուհի։ Ակաբ թագավոր! Ո՞վ է համարձակվում այսպես խոսել Իսրայելի թագավորի հետ։ Դա Եղյան է, տիրոջ Մարգարեն։ Դու չարիք ես գործել տիրոջ արջև։ Դու տաճարներ և զոհասեղաններ ես կարուսել կեղծ աստված պահաղին և արել ես ավելին, Իսրայելի Տեր աստծուն բարկացնելու համար, քան Իսրայելի որևէ թագավոր քեզնից առաջ։ Մարգարե, դու… Ես կենդանի տիրոջ, Իսրայելի աստծո ծառան եմ, և ես երդվում եմ նրան ունով, որանց վրա չի լինելու, բայց միայն իմ խոսքով։ Նույնիսկ ծող չի իջնի գետնին։ Ինձ պետք չէ քո աստված անձրևի համար, Մարգարե։ Միթե դու կարծում ես, որ նա կարող է մրցել պահաղի, եղանակի աստծո հետ։ Ավելացրեք զոհերը, մինչև որ պահաղը լսի մեր աղաչանքներն անձրևի մասին, և բռնեք այն մարդունով պատասխանատու է այս երաշտի համար։ Եվ եթե դուք գտնեք տիրոջ այլ մարգարեների, սպանեք նրանց։ Փնտրեք ամենուր, բայց գտեք Եղյային։ Հաղթել գարնելի ասպասներին, Քվանտում։ Ո, սա ալեքն է, և նրա կիս աստվածները, նրանք հասնում են մեզ գիս։ Ես կրակե կայցակ եմ տեսնում, Քրիս, եթե վերցնես այն, դու կրակի աստված կդառնաս։ Ո, ես կվնասվեմ։ Սպասիր գիս, ես փորձում եմ մեկ այլ հարթություն տանել մեզ։ Դու չես կարող մրցել աստվածների հետ։ Հավատս չի գալիս, որ մենք այդքան մոտ էինք։ Հավատս չի գալիս, որ ես նորից խափանվեցի։ Բարև երեխաներ, դուք դեռ խաղում եք աստվածների պատերազմը։ Գիտես ինչ, դու տարված ես։ Ես տարված չեմ, ես բարկացած եմ։ Դու տարված չես։ Քո կարծիքով սովորական բան է անցկացնել բոլոր արթուն ժամերդ խաղալով այս խաղը, այնպես որ ընկերներդ և ընտանիքդ իրական աշխարհում գրեթե չեն տեսնում քեզ։ Դու տարված ես։ Ես չեմ սպասում, որ հասկանաս ինձ, Ջոյ, բայց գիզը հասկանում է, և մենք վերադառնում ենք սկսելով 17-րդ փուլի։ Ճիշտ է։ Ոչ, ոչ, հիմա ես պետք է վերադառնամ 17-րդ փուլը։ Կարծում եմ այսօր մենք բավականաչ ճակատամարտեր ենք ունեցել։ Ես տանում եմ ձեզ հանդիպելու մի մարդու, ով հեռացրեց մի ամբողջ ազգ իրենց կեղծ աստվածներից և վերադարձրեց նրանց միակ ճշմարիտ կենդանի աստծուն։ Համարյա վերցրի է… Ըստ իմ գեոցուցիչների, մենք Իսրայելի հյուսիսային թագավորությունում ենք մեր ծվարկությունից առաջ 850 թվականին, և իմ ջերմային ցուցիչները ցույց են տալիս, որ ավելի քան 3 տարի անձրև չի եկել։ Շատ երկար ժամանակ է առանց անձրևի։ Ողջույն։ Ողջույն։ Ես կբռնամ քեզ։ Ներիր, ամեն ինչ լավ է։
Ինչ է իր անում ծառի վրա? Հավատը չէր գալիս, որ թույս գտա այս երաշտի ժամանակ։ Բայց ձայներ լսելով վախեցա, մտածեցի, որ դուք ակապ թագավորի մարդկանցից եք։ Իսկ ինչու ես դու վախենում նրանցից? Նա եւ Հեզաբել թագուին ուզում են բռնել եւ սպանել իմ տիրոջը։ Ինչու՞, ով է քո տերը։ Նա Եղիան է, տիրոջ Մարգարեն։ Եվ ովքեր են քո ընկերները։ Վախճույն, ես Ջոյն եմ։ Ես Քրիսն եմ։ Իսկ ես Գիզմոն։ Արդեն ծանոթացաք Տուբիայի հետ։ Եկեք, կարող եք միանալ մեզ։ Իսկ ուր ենք մենք գնում։ Ակապ թագավորի մոտ։ Այն մարդուն, ով ցանկանում է սպանել քեզ։ Մենք հանդիպելու ենք նրան։ Լավ, հիմա հարց, ինչու։ Ես մարտակոչ եմ անելու, Ակաբին։ Իսրայելը երկրպագում է կեղծ աստված Բահաղին։ Տերը կապացուցի, որ նա եւ միայն նա է միակ ճշմարիտ եւ ամենազոր աստված։ Եթե նա ամենազոր է, ինչու նա չի դադարեցնում այս երաշտը։ Նա կանի դա։ Իսկապես, երբ։ Շուտով, բայց սկզբում Իսրայելը պետք է դառնա իր կեղծ աստվածներից Տեր Աստծուն, Տիեզերքի արարչին։ Եղիա, իսկ Բահաղը ինչ ուժ նա ունի։ Ուժ։ Դե, գիտես, նա կարող է կառավարել կրակը կամ կայծակներ նետել, վերահսկել ժամանակը, ավելացնել կյանքի գիծը։ Ինչ։ Մարդիկ քար են վերցնում, կուրկ սարքում եւ աստված կոչում դրան, բայց դա հասարակ քար է եւ մարդու ձեռքի գործ։ Կուրքերն ունեն բերան, բայց չեն խոսում, աչքեր, բայց չեն տեսնում։ Այդ կուրքերը պատրաստողներն ու դրանց վստահողները դրանց պես անօգնական կդառնան։ Եղիա, թույլ տվեք գուշակել, սա Ակաբն է։ Սա դու ես, ով Իսրայելի խանգարիչ։ Ես պարզապես ետ կգնամ և կթաքնվեմ դեր ետևում, այսինքն կպաշտանեմ ձեզ։ Ես չեմ խանգարել Իսրայելին, դու և քոնտանիքն եք խանգարիչները։ Դուք չեք հնազանդվել տիրոջ պատվիրաններին և փոխարեն են երկրպագել եք Բահաղի պատկերներին։ Ավաքիր Իսրայելի ողջ ժողովրդին կարմեղոս սարի վրա, անպայման բեր Բահաղի 450 մարգարեներին, ովքեր սնվում են Հեզաբելի սեղանից։ Սկսված է։ Ես երբեք չեմ տեսել այսքան շատ մարդկանց։ Ինչու է թագավորը կանչել Իսրայելի բոլոր ցեղերին։ Ես լսել եմ, որ Եղիա Մարգարենը ժողովել մեզ։ Եղիան, հա, մի քանի տարի է, ինչ ոչ ոք չի լսել նրա մասին։ Լսիր ինձ, ով Տեր, որ այս մարդիկ իմանան, որ դու ես Տեր Աստվածը, և ետ դարձրու նրանց սրտերը դեպի քեզ։ Չգիտեմ, թե ինչ կա Եղիայի մտքում, բայց վստահ եմ, որ դուք պատրաստ եք մարտակոչին։ Ին թագավոր, մենք չենք վախենում ոչ Եղիայից, ոչ նրա Աստծուց։ Օ՜, ինչ է սա։ Սա Բահաղի կուրքն է։ Ինչ կլինի, եթե նրանք բերեն ավելի քան մեկ Աստծո, նրանք կարող են Աստվածների խումբ կազմեն։ Քրիս, դու պետք է միայն մտածես տիրոջ կողմից լինելու մասին, ոչ թե հակառակ կողմի մեծության։ Դեռ որքան ժամանակ եք փորձելու երկու ձևով անել ամեն ինչ։ Նայեք, դա Եղիան է։ Նա ողջ է։
Եթե Տերն է Աստված, երկրպագեք նրան։ Եթե Բահաղն է Աստված, երկրպագեք նրան։ Ես Տիրոջ միակ մարգարեն եմ, ով մնացել է, իսկ Բահաղը 450 մարգարե ունի։ 450-ը մեկի դեմ, հազիվ թե Եղիան հաղթի։ Երկու ցուլ բերեք մեզ, թող Բահաղի մարգարեները վերցնեն դրանցից մեկը և դնեն միսը փայտի վրա առանց կրակ վառելու։ Ես կանեմ նույնը մյուս ցլի հետ, և ես նույնպես կրակ չեմ վառի։ Դու կկանչեք ձեր աստվածների անունները, ես կաղոթեմ Տիրոջը, այն աստված, որը կպատասխանի փայտին կրակ ուղարկելով, ճշմարիտ աստված է։ Այո, դա լավ է։ Այո, դա լավ է։ Լավ է աստված։ Կրակը։ Այո, ես գրեթե կրակի աստված էի դարձել, այս մրցույթ տան միջապես ավարտված կլիներ։ Տարված։ Դուք սկսեք, քանի որ դուք շատ եք։ Չում ենք ես, եկ մեր միջև, աղաչում ենք ես, ամեն ինչի զորավոր աստված, ով կյանք է տալիս մեզ, իջիր ով Բահաղ, և կրակ վարիր ես զու ասեղանի վրա, որպես նշան բոլորին, ովքեր կանգնած են խարչև, որ երկնքի զորությունները քեզ են պատկանում։ Գիս, տեսնե, կարող ես կենթանության որևէ նշան գրանցել։ Եմ ձեր կոցել, որ Բահաղի կուրկից կամ զոհասեղանից կենթանության ոչ մի նշան չի գրանցվում։ Մենք գալիս ենք խարչև այս սարի գագաթին, ով Բահաղ, դու մեծ ես, և մենք կոխոն արծարաներն ենք, իչին և բերք ես էլ կայցակի և կրակի զորությունը, քանի որ դու ես վերասկում բոլոր բարերը, և մենք կոխոն արծարաներն ենք, դուլ պատվերք ես, եկ ես կարծում եմ մինչև հիմա պետք է, որ մի բան կատարված լինի։ Նշանտում ես, որ մենք կոխոնացարանետ ենք, Բահաղ լսինց, իչիր երկնքից և բերք ես ենք։ Ավելի բարցր աղոթեք, Բահաղը պետք է, որ աստված լինի։ Մի գուսենան իրում է, զուքարանում է, կամ էլ ճանապարորդում է։ Կամ մի գուսենաքնաց է։ Եվ դուք պետք է արտնացնեք նա։ Այո, կամ մի գուցե նրա մարդկոցների բևեռները փոխվել են։ Հավատացեք ինձ, եթե նա ռոբոտ լիներ, այնպես կվիրավորվեր։ Հա, ա, Ալնիր միայն նրաց, ովքեր հետևում ենք ես Բահաղ, թույլ-թույլ մեզ տեսնենք ես, իչիր մեզ մոտ Բահաղ, իչիր ով Բահաղ, իչիր մեր մեջ եմ նշատում, նշացույս տուրքով մեր զորության մասին։ Հուսով եմ Եղիան գիտի, թե ինչ է անում։ Ով Բահաղ, եկ մեր միջև։ Ինչ որոտ բան է կատարվում, ես կենթանության նշաններ եմ գրանցում այդ կուրկից։ Ով ոչ, կարծում եմ Բահաղը կենթանանում է։ Կյանքի նշաններս գրանցում Բահաղի կուրքից։ Այո, և թվում է դրանք ուշ գնանում են։ Համոզված ես, ես գիտեի, որ նրանք չափազանց շատ են։ Այո, իմ ցուցմունքներն ուշ գնանում են, ուշ գնանում են և ուշ գնանում են։ Իսկ հիմա թուլանում են, թուլանում են, թուլանում են և այլևս չկան։ Լավ, մոռացեք այս մասին։ Come on.
Ես չեմ հասկանում։ Շատ անսովոր է, չգիտեմ։ Ոչինչ չեղավ։ Նույնիսկ մի կայծ։ Մոտեցեք ինձ։ Ջրով լցրեք 4 մեծ անոթ եւ լցրեք ջուրը զոհի եւ փայտերի վրա։ Նորից արեք նույնը։ Զոհը տաց է, այն չի վարվի նույնիսկ եթե կրակ լինի։ Իսկ հիմա արեք երրորդ անգամ։ Եթե բահաղը չկարողացավ վարել 4 զոհասեղանը, ինչպես է Տերաստված վարելու 10 զոհասեղանը։ Ճիշտ է, ինչու պետք է բարդացնել ամեն ինչ։ Նրանց Աստված ոչինչ չարեց, մեզ ընդամենը մի փոքր ծուխ կամ նման մի բան է պետք եւ մենք կախտենք, բայց ոչ, նա պետք է ամեն ինչ դրճի։ Ովտեր Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի Աստված։ Ապացուցիր այսօր, որ դու Իսրայելի Աստվածն ես եւ որ ես քո ծառան եմ։ Ապացուցիր, որ ես արեցի այս ամենը քո հրամանով, Ովտեր։ Պատասխանիր ինձ, պատասխանիր ինձ, որ այս մարդիկ իմանան, որ դու Ովտեր, Աստված ես եւ որ դու վերադարձնում ես նրանց դեպի քեզ։ Աստված, Տերն է Աստված, Տերն է Աստված, Աստված բարի, Աստված բարի, Աստված բարի, Աստված բարի, Աստված բարի, Տերն է Աստված, Տերն է բարի, Աստված բարի, Տերն է Աստված, Ես չէի հավատասրան, եթե աչքերովս չտեսնեի։ Գիտ գրածնա, մենք տուն ենք գնում։ Hey Chris, մենք աստվածների պատերազմի նոր մրցույթ ենք սկսում։ Մահկանացուների մուտքն արգելված է։ Այս անգամ մենք ուզում ենք, որ մեր թիմից լինես։ Ինչ կասես։ Շնորհակալություն, Ալեք, բայց ես չեմ խաղալու։ Գիտես, թող միակ ճշմարիտ աստված մտածի աստված լինելու մասին։ Իսկ ես կմտածեմ, թե ինչպես ավելի լավ հետևեմ նրան։
Համոզված չեմ, որ հասկացա քեզ, բայց ասա ինձ, եթե փոխես միտքդ, հետո։ Հեյ, Էրիկե, գիզ, Էրիկե։ Ինչ ես անում, գիզ։ Նախ պգծեց Հոլոյինը խաղը, ես փորձում եմ իմանալ, թե ով ես ա։ Եվ ինչ է նա արել իսկական Քրիս Քվանտումի հետ։ Հեյ, իս սպասի, Գիզմո, Էրիկե։ Գիզմո, վերջ դուրս, ինչ ես անում։ Եվ Եղյան բարձրացավ Կարմեղոսի գագաթը և խոնարվեց մինչև գետին։ Նա ասաց իր ծառայի. Գնա և նա իր ծովի կողմը։ Եղյան 7 անգամ պատվիրեց նրան գնալ և նայել։ Վերջապես, 7-րդ անգամ ծառան մի փոքր ամպ տեսավ։ Մի ամպ մարդու ձեռքի չափ բարձրանում է ծովից։ Ասա հակապին, որ նստիր կարգ է և տուն գնա, այլապես անձրևը թույլ չի տան նրան։